Շուրջ 30 հյուրատուն և հյուրանոց, 20 ռեստորան և սրճարան են բացվել Լոռու մարզում 2023 թվականին։ Զբոսաշրջության ակտիվ սեզոնին ընդառաջ Լոռու տարածաշրջանի զբոսաշրջության կառավարման գրասենյակը կազմակերպել է արդեն ավանդական դարձած 4-րդ տուրիզմ թոքսը։ Կարող ենք ուրախությամբ փաստել, որ առաջին իսկ տուրիզմ թոքսից հետո մենք շատ գործընկերներ տեսնում ենք, որ իրար սկսում են ճանաչել, ծանոթանալ և նոր ավելի հետաքրքիր ու հագեցած պրոդուկտներ առաջարկել տուրիստներին։ Մեր գերագույն նպատակը նաև հանրային մասնավոր հատվածի միջև երկխոսության ապահովումն է։ Պետական ու մասնավոր հատվածի ներկայացուցիչները հավաքվել են մեկ հարկի տակ ոչ ֆորմալ միջավայրում քննարկելու զբոսաշրջության ոլորտի հիմնախնդիրները՝ կիսվելու գաղափարներով և հաստատելու նոր կապեր։ Հյուրանոցային ընկերություններից մեկի ներկայացուցիչը փաստում է 2023-ին 15%-ով աճել է էլեկտրոնային ամրագրումների թիվը։ Հյուրերը հիմնականում օգտվում են առցանց տարբերակով գործող համակարգերից, ձեռք է բերվել նոր նորարարական փորձ, ինչը հնարավորություն է տալիս ավելի շատ ընդլայնել բիզնեսի ոլորտը էլեկտրոնային հարթակներում։ Ձեռք ենք բերում նոր գործընկերական շրջանակներ, որը մեզ ավելի օգնում զարգացնել և բարձրացնել ուղակը տուրիզմի ոլորտում։ Նախորդ տարվա քննարկումների հիման վրա մշակվել է Լոռու մարզի զբոսաշրջության զարգացման մինչև 2027 թվականի ճանապարհային քարտեզը։ Զարգացնենք, որ փաստաթուղթը արդեն մարզպետի որոշմամբ հաստատվել է հասանելի կարգում, ինչպես նաև փոխանցվել է համայնքներին, որպեսզի արդեն իրենց հետագա աշխատանքային գործունեությունը ծավալեն փաստաթուղթի շրջանակներում։ Հանդիպմանը ներկայացվում է նաև զբոսաշրջության մասին լրամշակված օրենքը, որով նախատեսվում է, որ զբոսաշրջային օպերատորները, հյուրանոցային ծառայություններ մատուցողները, զբոսավարները պետք է զբոսաշրջության կոմիտեին ծանոթեն իրենց գործունեության մասին, նրանց համար կսահմանվեն հստակ պահանջներ ու չափանիշներ։ Այս ամեն ինչի արդյունքում մենք ունենանք Հայաստանի որպես զբոսաշրջային բարենպաստ երկրի նկարագիր, թե ծառայությունների որակի բարելավման առումով, թե սպառողի շահերի պաշտպանության տեսանկյունից, այսինքն սպառողը ինքը արդեն ապահոված կլինի, որ թե արտագնա զբոսաշրջային ծառայություններից օգտվելիս, թե ներգնա ծառայություններից օգտվելիս, արդեն որակապես իրեն սպասում այն ծառայությունները, որին պատկերացնում է, որ ստանալու է։ Մարզում զբոսաշրջության ոլորտի զարգացմանը միտված նոր ծրագրեր իրականացնելու նպատակով փոխգործակցության հուշագրեր են ստորագրվել Լոռու մարզպետի աշխատակազմի, Վանաձորի համայնքապետարանի և Լոռու տարածաշրջանի զբոսաշրջության կառավարման գրասենյակի միջև։ Սերինե Սերոբյան, Թերեզա Հայրապետյան, Լուրերի համար։